Fearless Prime Residence. Երևանի նորկենտրոնը. Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, իմ հարցը բյուջեի եւ ձեր ելույթի թվային հատված ինչի վերաբերվում, դրանք ավանդաբար միշտ տպավորիչ եւ գրավիչ են լինում, այլ հարցը թե իրականությունն ինչ է լինում։ Իմ հարցը ձեր ելույթի ազատ ոճի շարադրություն հիշեցնող հատվածին է վերաբերվում։ Դուք ասում եք, որ հարկ վճարողը հերոս է եւ պետք է վերագնահատենք հերոսության մասին մեր պատկերացումները, ինչ է նշանակում դա, որովհետև ով է հարկ վճարողը, մարդը փող է աշխատում, եկամուտ է ստանում, դրա մի մասից էլ հարկ է վճարում։ Ես ուզում եմ հասկանալ, դուք երբ հասկացաք, որ տաքուկ աշխատասենյակում նստած եկամուտ ստացող դրա մի մասից էլ պետության հարկ վճարող քաղաքացի և սահմանին, շոքին, սրտին, սառնամանիքին կանգնող զինվորը նույն հերոսներն են։ Շնորհակալ եմ։ Հիմա ազատ շարադրության ոճի մեջ ես պետքա պատասխանեմ ձեզ։ Ես կարծում եմ, որ հերոսությունը կապված է անձնազոհության հետ և կախված է, այսինքն տակ սենյակում նստելը չի նշանակում անձնազոհություն չունենալ, այսինքն սահմանին լինելը չի միայն իմ կարծիքով անձնազոհություն, անձնազոհություն կարող են լինել տարբեր դրսևորումներով, և դրա համար եմ ես այդ հարցը այդպես բարձրացնում։ Եվ եթե ճշգրիտ ասենք իմ հոսքը, ապա ես ոչ թե ասում էի, որ հերոս են, այլ հարց էի բարձր, ռետորական հարց էի տալիս, արդյոք այս մարդիկ հերոս են, թե ոչ, որովհետև կարող ենք տեսնել այդ մարդկանց գործողությունների մեջ անձնազոհության տարրեր։ Ինչ-որ մեկը կարող, դուք կարող եք որոշել, որ հերոս չեն, ես կարող եմ որոշել, որ հերոս եմ, դա ոչ մի տեղ սահմանված չի, թե հերոսները ովքեր են, դա անձնական մոտեցման հարցը։ Եվ քանի որ պարոն Խաչատրյանը վերադարձավ, օգտվելով առիթից ուզում եմ նաև պատասխանեմ, որ նախորդ հոկտեմբեր ամսվա համեմատությամբ աշխատողների քանակը ավելացել է 42.491-ով նախորդ հոկտեմբերի, այս հոկտեմբերին։ Մի րոպե, արձագանք Տիկին Խամոյան։ Պարոն Հովանիսյան, մի խանգարեք, խնդրում եմ։ Խաչատրյան, մի խանգարեք Տիկին Խամոյանին։ Պարոն Հովանիսյան, հարկ վճարելը պարտականություն է, պարտականություն։ Այստեղ ինչ անձնազոհության մասին է խոսքը։ Անձնազոհությունը կամավոր մարտի դաշտ գնալն է, հարկ վճարելը, նորից եմ ասում, պարտականություն է։ Հարկ վճարողը, բիզնեսով զբաղվողը ոչ թե կենաց է ուզում ձեզանից, այլ ուզում է կանխատեսելի հարկային դաշտ, ուզում է, որ իր վճարած գումարները արդյունավետ ծախսվեն, չմսխվեն, քամուն չտան։ Այն կարգի կանխատեսելություն է ուզում, որը անհնարին է ձեր իշխանությունների պարագայում, որովհետև այստեղ նստած անվտանգության աշխատակիցները, անգամ պարոն Փաշինյանի, պարոն Հովանեսյան, մեկ ժամվա կանխատեսելություն չունեն, իրանք չգիտեն մի ժամ հետո ինչ է տեղ ունենալու, իրանք հեծանիվով որտեղ են գնալու, հարկ վճարող այս պայմաններում ինչ կանխատեսելություն, ինչ հաշվարկներ պետք է ունենա։ Շնորհակալ եմ։ Տիկին Խամոյան, ես կարծում եմ, որ դուք տեղյակ եք, որ ցանկացած փոփոխություն անելու, հարկային քաղաքականության փոփոխություն անելու համար մենք պետք է նախորոք տեղեկացնենք մեր բոլոր քաղաքացիներին, հարկ վճարողներին, եթե որևէ փոփոխություն է իրականացվում, որը վատթարացնող բնույթ ունի, կամ որևէ ձևով հարկերը փոխվում են դեպի վատ ուղղությամբ, կամ բարձրացվում են։ Բացի դրանից, մենք շատ հաճախ նաև տարիներ շուտ ենք տեղեկացնում, թե ինչպիսի փոփոխություններ են տեղի ունենում մեր հարկային քաղաքականության առումով։ Օրինակ բերեմ ձեզ, օրինակ 2-3 տարի շուտ հայտարարել ենք, թե օրինակ գույքահարկը ինչպես է փոխվելու տարիների ընթացքում, բոլոր մարդիկ դրանից տեղյակ են։ Մարդիկ 3 տարի շուտ իմացել են, թե 3-4 տարի շուտ իմացել են, թե իրենց վճարվող եկամտահարկը
տարեստարի ինչպես են նվազելու։ Կարծում եմ, որ կանխատեսելիության խնդիր չկա, բայց այո, մենք մտածում ենք հիմա, որ վերանայենք ընդհանրապես քաղաքականությունների այսպես վերանայման ցիկլեր սահմանենք, որպիսի իմանանք, թե երբ ենք այդ առաջարկությունները տարվա ընթացքում ներկայացնելու ազգային ժողովին։ Իհարկե հիմա կոնկրետ առաջարկներ չունենք, բայց առաջիկայում, երբ որ ընդհանուր հայտարարի ինքներս կգանք, համոզված կլինենք, որ ճիշտ ենք մտածում, ապա այս առաջարկությամբ հանդես կգանք նաև։